Անկեղծ, այդտեղ ես իմ հաշվին այս շենքում ով քանի աշխատակազմ ունես, քանի օքե հրավիրում եմ փարվանա հաց ուտելու, որ դու էլ դեոր խփես։ Էй, այդ թափթփուկ, այդ դեոր գլուխ, գլուխիդ ենք խփելու դեոլը, արա գլխիդ։ Չիչար աշխարհիտակ իշքան վատ քֆուրկա ընտանիքիդ եմ տալու։ Դուք որովհետև արդեն մեր ընտանիքներ եք մտա, այդ պղծի զավակներ։ Չենք ասում կաբինետումը չի, արա 10-ը ծնողի հետ արի ես դիմացը կաֆեն, ես հաշիվը կփակեմ, այդ ոնցից գիտակ նստենք հետը, ահ հարցեր տամ չկարանաս պատասխանես, այնօր նիչար առանց վատս գալու մի հատ էլ թափթփուկես, ասես ճիշտ ասած առաջի անգամ եմ ես միկրոֆոնով խոսում, միկրոֆոնը փոխվելու է դուդուկի, այ դեոլ չի։